Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, ձեզ ներկայացնելու եմ այս ժամի կարևոր զարգացումները։ Եվ այսպես, Հայաստանի համար խաղաղությունը այլ ընտրանք չունի, նախագահ Վահագն Խաչատուրյանն է այս մասին նշել Սփեշը Յուրասիային տված հարցազրույցում։ Խաչատուրյանն ասել է, թե Հայաստանը մշտապես հանդես է եկել Թուրքիայի հետ առանց նախապայմանների հարաբերությունների հաստատման, սահմանների բացման դիրքորոշմամբ։ Պետք է շեշտել, որ առանց նախապայմանների ձևակերպումը դիվանագիտական խուսանավում չէ և վերաբերում է նաև ցեղասպանության ճանաչման խնդրին, ասել է նախագահը։ Նոյեմբերի 21-ին ժամը 22:45-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Պաշտպանության նախարարության հաղորդմամբ հայկական կողմը կորուստներ չունի։ Արցախի պաշտպանության նախարարությունը հայտնում է, թե նոյեմբերի 21-ին Ադրբեջանի զինուժի ստորաբաժանումները մի քանի ուղություններով խախտել են հրադադարի ռեժիմը, հրաձգային զինատեսակներից կրակ բացելով պաշտպանության բանակի դիրքերի, նաև Մաճկալաշեն գյուղի մերձակայքում գյուղատնտեսական աշխատանքներ կատարող տրակտորի ուղությամբ։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Հրադադարի խախտման դեպքերի մասին հաղորդվել է ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Միևնույն ժամանակ նշվում է, թե Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը տարածել է հերթական ապատեղեկատվություն այն մասին, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումներն են կրակ բացել Արցախի Մարտունու շրջանի օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Մեր առավոտը սկսվում է ժողովրդավարական Հայաստանի վրա Ադրբեջանի ամենօրյա հարցակումների մասին տեղեկատվությամբ։ Այս մասին Twitter-ի միկրոբլոգում գրել է հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը։ Այդ հարցակումների միջոցով Ադրբեջանը Հայաստանին խաղաղություն է առաջարկում։ Միջազգային հանրությունը լուր հետևում է այս անհեթեթությանը, ասելու բան չկա, գրել է նա։ Երևանում այսօր անցկացվում է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության արտգործնախարարների, պաշտպանության նախարարների խորհրդի և անվտանգության խորհուրդների քարտուղարների կոմիտեի համատեղ նիստը։ Ակնկալվում է, որ հանդիպման մասնակիցները կքննարկեն ՀԱՊԿ հավաքական անվտանգության գոտում ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակը, նաև ՀԱՊԿ շրջանակում արտաքին քաղաքական, ռազմական և հակահաբեկչական համագործակցությանն առնչվող որոշումների փաթեթ, ուղղված հավաքական անվտանգության համակարգի ամրապնդմանը և հետագա զարգացմանը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի գլխավորած պատվիրակությունն է ժամանելու Երևան մասնակցելու ՀԱՊԿ անդամ պետությունների ղեկավարների հավաքին։ Ռուսաստանի նախագահը Երևանում առանձնազրույց կունենա վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ 44-օրյա պատերազմից հետո սա Պուտինի առաջին այցն է Հայաստան։ Հայաստանի քաղաքացիները որոշել են Պուտինին և ՀԱՊԿ անդամ երկրների ղեկավարներին դիմավորել բողոքի ակցիաներով, պնդելով, որ կառույցը մեռելացին է և չի սպասարկում մեր երկրի շահերը։ Ակցիան տեղի կունենա վաղը Ազատության հրապարակում ժամը 13-ին։ Երևանում անցկացվելիք ՀԱՊԿ գտնաժողովից առաջ Ռուսաստանի Դաշնային խորհրդի փոխոսնակ Կոնստանտին Կոսաչևը հայտարարել է, թե Հայաստանի և Ադրբեջանի հակամարտությունը չի մտնում կազմակերպության իրավասության մեջ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն էլ նախորդին հայտարարել է, թե ՀԱՊԿ-ում իրենք ավելի շատ բարեկամներ ունեն, քան Հայաստանը։ Նա մեղադրել էր Հայաստանին, թե իբր այն փորձում է կազմակերպության անդամ երկրներին բախման տանել Ադրբեջանի հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Լիբանանի վարչապետ Նաջիբ Միկաթիին ազգային տոնի անկախության օրվա արթիվ, նշել, թե Հայաստանը կանգնած է Լիբանանի կողքին այս մարտահրավերներով լի շրջանում։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունցը հանդիպել է Հնդկաստանի դեսպան Թարանջիթ Սինգ Խսանդուհին։ Մենք ընդգծեցինք մեր երկու երկրների միջև երկկողմ հարաբերությունների զարգացման կարևորությունը և քննարկեցինք մեր դեսպանությունների համագործակցության ընդլայնման ուղիները, Թվիտերում նշել է Հայաստանի դեսպանը։ Ազգային ժողովի մի խումբ ընդդիմադիր պատգամավորների մանդատից զրկելու որոշման նախագիծ չկա, նման գործընթաց չի սկսվել, այս մասին հայտնում են ազգային ժողովի հասարակայնության հետ կապերի և հաղորդակցության վարչությունից, անդրադառնալով այն տեղեկություններին, որ ընդդիմադիր մի խումբ պատգամավորներ ստիպված կլինեն իրենց մանդատներից հրաժեշտ տալ և ազգային ժողովն ունի այդ պատգամավորների ցուցակը։ Մամուլում շրջանառվում է Իշխան Սաղաթելյանի, Վահե Հակոբյանի, Արամ Վարդևանյանի, Ռիփսիմ Էստամբուլյանի և Ելենա Կիրակոսյանի անունները։ Ֆրանսիան մերժել է Հայաստանին արտահանձնել Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանին, ազատության փոխանցմամբ գլխավոր դատախազությունը մերժումը ստացել է մոտ 1 ամիս առաջ։ Այս որոշման հիմքում դրվել է արտահանձման եվրոպական կոնվենցիան, ըստ որի Խաչատրյանի արտահանձնումը նրա համար կարող է ունենալ բացառիկ ծանր հետևանքներ։ Թե ինչ ծանր հետևանքների մասին է վկայակոչված ֆրանսիական դատական մարմինների եզրակացությունում, Հայաստանի դատախազությունը չի մանրամասնում։
Հայաստանում, Ղազախստանում եւ Բելարուսում վերջին շրջանում նկատելիորեն ակտիվացել են հեռախոսային խաբեբաները։ Իզվեստիայի փոխանցմամբ այս երկրների բնակիչներին եւ Ռուսաստանից եկած վերաբնակիչներին խաբելու համար նրանք կիրառում են մեթոդներ, որոնք արդեն իսկ կատարելագործվել են ռուսների նկատմամբ կատարված խարդախությունների արդյունքում։ Խոշոր կաշարքի գործով ամբաստանյալներ Ռոբերտ Քոչարյանի եւ Արմեն Գևորքյանի դատաքննությունը կրկին հետաձգվել է, փաստաբանների մի մասը չի ներկայացել դատարան, հաջորդ նիստը նշանակվել է դեկտեմբերի 6-ին։ Արդեն տևական ժամանակ ամբաստանյալների փաստաբաններն ամեն գնով ձգձգում են դատական նիստերը, թույլ չտալով հետազոտել գործում առկա ապացույցները։ Երևանում փողոց կանվանակոչվի հայոց ցեղասպանության ականատես Մարիա Յակոբսենի անունով, որը հրապարակային դասախոսություններ է կարդացել Օսմանյան կայսրությունում զանգվածային սպանությունների մասին, որոշումն այսօր ընդունել է ավականին։ Հայաստանի շտաբ բուժօգնության պարկը համալրվել է 39 նոր ժամանակակից ավտոմեքենաներով, Ճապոնիայի կառավարությունն է նվիրել։ Շտաբօգնության նոր սերնդի ընդհանուր թվով 39 ավտոմեքենայից 35-ը գծային շտաբօգնության մեքենա է, 4-ը ռեանեմոբիլ։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից հայտնում են, թե Պարույս Սևակի թիվ 77 հասցեում Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի մասնաճյուղում ուսանողների ինքնազգացողությունը վատացել է, շենքում զգացվել է տարօրինակ հոտ։ Մինչև փրկարարների կանչի վայր հասնելը տարհանվել են մոտ 400 ուսանող եւ 35 դասախոս, տեղում իրականացվել է օդի նմուշարում, չափիչ սարքերը վտանգավոր ոչինչ չեն հայտնաբերել։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունից էլ հայտնում են, որ մինչև 2024 թվականը խմելու ջուրը քաղաքացիների համար չի թանկանա։ Կառավարությունը անհրաժեշտության դեպքում համարժեք սուբսիդավորմամբ կչեզոքաշնի գնի ավելացումը սպառողների բոլոր խմբերի համար։ Տնտեսական աճը Հայաստանում արագացել է։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանի փոխանցմամբ 2022 թվականի 3-րդ եռամսյակում նախորդ տարվա նույն եռամսյակի համեմատ Հայաստանի համախառն ներքին արդյունքն աճել է 14.8%-ով։ Նրա խոսքով տարվա ընթացքում աճը արագացել է։ Առաջին եռամսյակում այն 8.7% էր, երկրորդում 13%։ Պատմական փորձը ցույց է տալիս, որ հակամարտությունները չեն կարող հավերժ լինել։ Այս մասին ասվում է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ասիական կուսակցությունների միջազգային համաժողովի մասնակիցներին ուղղված ուղերձում։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության եւ անվտանգության ապահովումը միջազգային իրավունքի եւ արդարության սկզբունքի հիման վրա ժամանակի պահանջ է, հավելել է Ալիևը։ Իրանը ներկայում բավականաչափ հարստացված ուրան ունի 1-ից ավելի միջուկային սարք ստեղծելու համար, CBS-ին ասել է ատոմային էներգիայի միջազգային գործակալության տնօրեն Ռաֆայել Գրոսին, սակայն ըստ գործակալության ղեկավարի Իրանը դեռևս չի անցել անդառնալիության կետը, բայց պետք է շատ աշխատենք, որպեսզի դա տեղի չունենա, նշել են։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն ասել է, որ Սիրիայում եւ Իրաքում քրդերի դեմ օթային գրոհներն անհրաժեշտ են դարձել, քանի որ ռուսները չեն ապահովել քրդական ստորաբաժանումները սահմանից հեռացնելու պայմանը։ Չնայած մեր բազմաթիվ զգուշացումներին, Ռուսաստանը, որը 2019-ին Սոչիի պայմանագրով պետք է ահաբեկիչներից մաքրեր Իրաքի եւ Սիրիայի հյուսիսը, չի կատարել ու հրաժարվում է կատարել ստանդարտ պարտավորությունները։ Մենք ասել էինք, որ լուր տեղներումս չենք մնա եւ միջոցներ կձեռնարկենք, ասել է Էրդողանը։ Սիրիայի հարցով Ռուսաստանի նախագահի հատուկ բանագնաց Ալեքսանդր Լավրենտևը սիրիական ճգնաժամի կարգավորմանը միտված Աստանայի բանակցությունների 19-րդ փուլի մեկնարկից առաջ կոչով դիմել է Թուրքիային։ Նա թուրքական իշխանություններին հորդորել է զսպվածություն ցուցաբերել Սիրիայում եւ զերծ մնալ ավելորդ ռազմական ուժի կիրառումից։ Ըստ Կրեմլի, Թուրքիան պիտի քրդական հարցի համար խաղաղ լուծում գտնի։ Լավրենտևը նշել է, որ Անկարան իրենց նախապես չի տեղեկացրել թուրքական բանակի օթուժի գործողությունների մասին Իրաքում եւ Սիրիայում։ Մի քանի տեղեկություն միջազգային անցուդարձից, Չինաստանի եւ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարները համաձայնել են ընդարձակել երկխոսությունը, աշխատել տարաձայնությունները հաղթահարելու ուղղությամբ ու ամրապնդել ճգնաժամային իրավիճակը կարգավորելու մեխանիզմը։ Նախարարներ Լյոյդ Օստինը եւ Վեյ Ֆենգը հանդիպել են Կամբոջայում հարավարևելյան Ասիայի պետությունների գագաթնաժողովի շրջանակում։ Ղազախստանի գործող նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը հաղթել է նոյեմբերի 20-ին անցկացված նախագահական ընտրություններում հավաքելով ձայների 81.30%-ը, այսօր հայտարարել է երկրի կենտրոնական ընտրական հանձնաժողովը։
Սերբիայի և Կոսովոյի առաջնորդները Բրյուսելում տեղի ունեցած արտակարգ բանակցությունների ժամանակ չեն կարողացել պայմանավորվել Կոսովոյում սերբերի կողմից օգտագործվող ավտոմոբիլային համարանիշերի շուրջ, այս մասին հայտարարել է Եվրամիության արտաքին քաղաքականության գերագույն ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ Կարծում եմ, մեծ պատասխանատվություն կա այսօրվա բանակցությունների ձախողման և ցանկացած էսկալացիայի ու բռնության համար, որը կարող է տեղի ունենալ առաջիկա օրերին, նշել է Բորելը։ Հյուսիսատլանտյան դաշինքի խորհրդանական բեհաժողովը Ռուսաստանի դաշնությունը ճանաչել է ահաբեկչական երկիր։ Պատվիրակները կոչ են արել ստեղծել Ռուսաստանի հանցագործությունների համար հատուկ միջազգային տրիբունալ։ ՆԱՏՕ-ի բոլոր 30 երկրներն աջակցել են պատվիրակության առաջարկներին։ Նման տրիբունալը մեզ թույլ կտա դատապարտել ոչ միայն ռազմական հանցագործությունների անմիջական կատարողներին, այլև Ռուսաստանի բարձրագույն ղեկավարությանը, ասել է ՆԱՏՕ-ի խորհրդանական բեհաժողովում Ուկրաինայի պատվիրակության ղեկավար Եգոր Չերնեևը։ Լեհաստանը ընդունել է Գերմանիայի առաջարկը և կստանա Patriot հակաօդային պաշտպանության համակարգեր Ուկրաինայի հետ սահմանին տեղակայելու համար, հայտարարել է Լեհաստանի պաշտպանության նախարար Մարիուշ Բլաշչակը։ Տեղեկություններ Ուկրաինական ճակատից, ՆԱՏՕ-ն պետք է ուժեղացնի ռազմական օգնությունն Ուկրաինային Ռուսաստանի հետ ընդունելի հաշտության համար, կոչ է արել Դաշինքի գլխարտվոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Յուրաքանչյուր հակամարտություն վաղ թե ուշ ավարտվում է բանակցությունների սեղանի շուրջ, բայց մենք ցանկանում ենք խաղաղություն, որը ընդունելի կլինի Ուկրաինային, իսկ դա ուղղակիորեն կախված է մարտի դաշտում հաջողություններից, ուստի ՆԱՏՕ-ն պետք է ընդլայնի սպառազինության մատակարարումները Կիևին, հայտարարել է նա։ Մեծ Բրիտանիան Ուկրաինա է ուղարկել լազերային կառավարմամբ Brimstone հրթիռի կատարելագործված մոդելը, որի հեռահարությունը 2 անգամ գերազանցում է նախորդ տարբերակներին։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին երեկոյան ուղերձում հայտնել է, որ Կիևի մարզում, Սումիի, Օդեսայի մարզերում և երկրի մի շարք քաղաքներում ու շրջաններում հոսանքի մատակարարումների հետ կապված լուրջ խնդիրներ են առաջացել։ Զելենսկին երկրի բնակիչներին կոչ է արել խնայել էլեկտրաէներգիան։ Ըստ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի առավոտյան տեղեկագրի, ուկրաինական զինված ուժերը Լուգանսկի և Դոնեսկի մարզերում մոտ են եղել ռուսական հարձակումներին։ Բացի այդ, հաղորդվում է, որ վերջին 24 ժամվա ընթացքում ռուսական ուժերը 9 ավիահարված և 7 հրթիռային հարված են հասցրել տարբեր ենթակառուցվածքների, համազարգային կրեակի ռեակտիվ համակարգերից 50 անգամ գնդակոծել են տարբեր օբյեկտներ։ Այս ժամի համար լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին և որվա կարևոր իրադարձություններին, հարցազրույցներին հետևել ուղիղ եթերում։ Մնացեք առաջինի հետ։